Today I want to start my topic with a verse. Yet let's go to Ephesians 3:18. Այսօր ուզում եմ թեման սկսեմ Աստվածաշնչյան մի խոսքով։ Եկեք գնանք Եփեսացիների 3:18-րդ խոսքը։ So you may be able to comprehend with all the saints what is the breadth and length and depth and height, and to know the love of Christ which surpasses all knowledge, that you might be filled with all the fullness of God. Որպեսզի բոլոր սրբերի հետ կարողանաք հասկանալ, թե ինչ են լայնությունը եւ երկարությունը, բարձրությունը եւ խորությունը, ճանաչեք Քրիստոսի սերը, որ գերազանցում է ամեն գիտություն, որպեսզի Աստծո ամբողջական լիությամբ լցվեք. We all know God is love, nothing new, right? Բոլորս գիտենք, որ Աստված սեր է եւ սա ոչ մի նորություն չէ. Amen. God is love. Աստված սեր է. And then having the knowledge that God is love is little different from comprehending what love is. Եվ իրականում գիտությունը, որ Աստված սեր է, նույնը չէ ինչ որ հասկանալը, իրականում ընկալելը, թե ինչ որ Աստված սեր է. In English the word comprehend, there's two words, understand and comprehend. Անգլերենում երկու խոսք կա, հասկանալ եւ ըմբռնել. So I looked at the dictionary. Comprehend is a higher level of understanding. Եվ երբ որ նայում ենք dictionary-ում, բառարանում comprehend, այսինքն ըմբռնելը ավելի մեծ խորհուրդ ունի, քան ուղղակի հասկանալը. It says in dictionary mentally grasp complete nature of things. Բառարանում ասում է ըմբռնել նշանակում է մտովի հասկանալ տվյալ բանի ամբողջական էությունը. It is stronger than understand. Դա ավելի ուժեղ հասկացողություն է, քան ուղղակի հասկանալ. That's why it's a separate word. Դրա համար դա ուրիշ այլ բառ է. And here Apostle Paul, Եվ այստեղ Պողոս Առաքյալը, writes that we with saints, he wants us to comprehend his love. Եվ այստեղ Պողոս Առաքյալը գրում է, որ մենք սուրբերս միասին պետք է ըմբռնենք Աստծո սերը. That surpasses all knowledge. Այնսերը, որ գերազանցում է ամեն գիտություն. That means we cannot compare this love to any other type of love. Դա նշանակում է, որ այս տեսակ սերը մենք չեն կարող համատել որևէ այլ սիրո հետ. Because he says it surpasses all the knowledge that we had. Որովհետև նա ասում է, որ սա այս հասկացողությունը գերազանցում է բոլոր այն սիրո մասին ունեցած գիտություններին, որ մենք ունեցել ենք. And it's very important for us to really comprehend his love because it's going to affect the trajectory of our walk with Christ. Եվ շատ կարևոր է մենք ըմբռնենք Աստծո սերը, նրա նշանակությունը, որպեսզի դա մեզ ուշ տա շարունակելու մեր հոգևոր կյանքը ճանապարհը. Because at the cornerstone of our faith is love. Որովհետև մեր հավատքի հիմնակարը դա սերն է. And here Paul describes all dimensions of his love. Եվ այստեղ այս համարում Պողոսը նկարագրում է սիրո չափի բոլոր կողմերը. Width, height, depth, երկարություն, խորություն. Wide means his love is for everyone. Լայնություն նշանակում է նրա սերը բոլորի համար է. For God so loved the world. Որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը. Everyone. Բոլորին. No one can say that God doesn't love me. Ոչ ոք չի կարող ասել, թե Աստված իրեն չի սիրում. And he didn't just proclaim that he loves you. Նա ուղղակի չի հրճակել, որ քեզ սիրում է. He gave himself on the cross to prove his love to you. Նա արել է սիրո գործողություն, տալով ինքն իրեն խաչին, որպես ապացույց իր սիրո, որպես ապացույց իր սիրո. Later on today we'll see that love is action. Ավելի քիչ հետո մենք կտեսնենք, որ սերը գործողություն է նաև. Amen. Those who have been in relationship know just saying I love you a lot of times doesn't mean whole lot. Ովքեր որ հարաբերությունների մեջ են եղել, շատ լավ հասկանում են, որ ուղղակի ասել սիրում եմ քեզ դա բավարար չէ, որ հասկանանք, որ տվյալ անձնավորությունը սիրում է. It's good start.
Դա լավ սկիզբ կարող է լինել։ But it requires action. Բայց հետո գործողությունները ընդհանրելու։ So the wideness of his love is proven by his work of his cross. Այսպիսով նրա սիրո լայնությունը ապացուցված է նրա խաչի գործով։ Length means his love is everlasting. It has no beginning and no end. Երկարություն նշանակում է նրա սերը հավիտենական է, չունի սկիզբ եւ չունի վերջ։ Amen. Because God is love. Որովհետեւ Աստված ինքը հենց սեր է։ That's not one of his characters, that's him. Դա նրա բնութագրերից մեկը չէ, դա ինքն է, ինքը սեր է։ Amen. God is love. And let's go to Jeremiah 31. Եկեք գնանք Երեմիա 31. And here he there is a beautiful verse. Այստեղ մի շատ գեղեցիկ խոսք կա. Jehovah has appeared to me from afar saying, "Yeah, I have loved you with an everlasting love. Therefore, with loving kindness I have drawn you." Երեմիա 31:3 ասում է Տերը վաղուց երևաց ինձ եւ ասեց. Հավիտենական սիրով եմ սիրել քեզ, դրա համար ողորմությամբ քեզ դեպի ինձ քաշեցի։ Հալելույա։ What a beautiful verse. Որքան գեղեցիկ խոսք է։ His height and depth of his love surpasses all our knowledge. Նրա սիրո բարձրությունը, խորությունը դա գերազանցում է ամեն գիտության։ And he doesn't discriminate. Եվ նա խտրականություն չի ցուցաբերում։ And in Romans 5:8, let's go to Romans 5:8. Ռոմեացիների 5-րդ գլխի 8-րդ խոսքում But God commends his love towards us in that while we were yet sinners Christ died for us. Ասում է Աստված մեր նկատմամբ իր սերը հայտնեց, երբ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոսը մեզ համար մեռավ։ Hallelujah. He didn't start loving you when you first came and gave your life to him. Նա չսիրեց քեզ այն վայրկյանից, երբ որ դու եկար եւ կյանքը տվեցիր նրան։ He loved you from the day of the cross and even before then, everlasting love. Նա քեզ սիրեց հավիտենական սիրով, խաչից նույնիսկ առաջ, հավիտենական սիրով. Prove his love on the cross to you. Եվ նա իր սերը ապացուցեց քեզ համար խաչի վրա։ So his love is above anything that we've ever experienced or we can ever experience here on earth in any other way. Եվ նրա սերը գերազանցում է յուրաքանչյուր բան, որ մենք զգացել ենք այս երկրի վրա, մարդկային փոխհարաբերությունների մեջ կամ այս երկրի վրա ապրելով։ We talked a lot about Greek words for love. I won't get into it too much today. Շատ են խոսել հուներեն թարգմանության մասին, սիրո հուներեն թարգմանության մասին, շատ չենք խոսի այսօր դրա մասին։ But the word agape is the special word that's specifically uses when it refers to God's love. Բայց agape խոսքը, որը մենք բոլորս գիտենք, դա հենց այն խոսքն է, որը որ օգտագործվում է եւ խոսում է Աստծո սիրո մասին մեր նկատմամբ։ Greek is a beautiful language. Հունարենը շատ գեղեցիկ լեզու է։ And it has specific words for specific types of loves. Եվ ունի հատուկ խոսքեր սիրո տարբեր հասկացողությունների մասին։ And his love oftentimes is manifested different ways but mainly through his grace. Եվ նրա սերը շատ տարբեր ձևով է մեզ փոխանցվում, բայց մասնավորապես այն մեզ ցուցաբերվում է նրա շնորհքի միջոցով։ And in Greek grace means unearned favor. Եվ հունարենում շնորհք բառը նշանակում է չվաստակած բարեհաճություն։ And in Hebrew means loving kindness. Եվ եբրայերենում նշանակում է loving kindness, այսինքն բարությունից, սիրուց բխած բարություն։ Amen. And his love is unconditional because it's not your mistakes cannot override his love. Եվ նրա սերը անվերապահ է եւ անպայմանական եւ քո սխալները չի չափում նրա սերը քո նկատմամբ։
It doesn't mean we're free to make mistakes and live a sinful life. Դա չի նշանակում բացարձակ, որ մենք կարող ենք ազատ մեղքի կյանք ապրել եւ անել ինչ որ ուզում ենք. But oftentimes, բայց շատ հաճախ, when we make mistake, երբ որ մենք սխալվում ենք, instead of hearing the conviction of the Holy Spirit, փոխանակ որ լսենք, ականջ դնենք Սուրբ Հոգու հանդիմանությանը, which comes convicts with love, որը որ գալիս է, հանդիմանում է մեզ սիրո հետ խառնված, to lead us to repentance, որպեսզի մեզ առաջնորդի ապաշխարության մեջ, we hear the voice of the enemy that condemns us and separates us from his love. Դրա փոխարեն մենք լսում ենք հաճախ սատանայի դատապարտությունը, որի մեջ սեր չկա եւ այն առանձնացնում է մեզ Աստծուց. Holy Spirit convicts the sin with love to repentance. Սուրբ Հոգին հանդիմանում է մեղքը սիրով, որպեսզի մեզ առաջնորդի դեպի ապաշխարության. Amen. And oftentimes when we make mistakes, we double our mistakes by isolating ourselves and thinking that everything is over. Եվ շատ հաճախ, երբ մենք սխալ ենք գործում, մենք կրկնապատում ենք մեր սխալը առանձնանալով Աստծուց, մտածելով, որ այլ չկա ճանապարհ դեպի նրան. And if there is anybody in that situation today in this room, Եվ եթե կա ինչ-որ մեկը այդ իրավիճակի մեջ այս սենյակում, Just know that repenting, coming back to God, repenting from our sins is the best way to start your journey back to His love. Իմացեք, որ հետ գալ Աստծո մոտ եւ ապաշխարել դա լավագույն միջոցն է, որպեսզի վերսկսեք ձեր հոգեվոր կյանքը. The law teaches us to obey out of fear of punishment. Օրենքը մեզ սովորեցնում է, որ հնազանդվենք վախից դրդված, որ չպատժվենք։ But his love and grace compels us to obey because he loves us and we love him. Բայց նրա սերը եւ նրա շնորհքը մեզ իզորու է դարձնում, որ մենք հնազանդվենք նրան, որովհետեւ այն գիտակցության պատճառով, որ նա մեզ սիրում է, եւ մենք էլ նրան ենք սիրում։ God wants us to obey him because he loves us and we want to be in that situation where we obey out of love. Աստված ուզում է, որ մենք հնազանդվենք իրեն այն գիտակցությամբ, որ նա մեզ սիրում է, եւ մենք ուզում ենք այդ իրավիճակում ապրել, հնազանդվել Աստծուց սիրուց դրթված, մեր միջի սիրուց դրթված. Being under grace means comprehending his love. Շնորհքի տակ լինել նշանակում է ըմբռնել, հասկանալ նրա սերը. And what is comprehending his love? Եվ ինչ է ընդհանրապես նշանակում հասկանալ նրա սերը? What we read in Romans, while yet we were sinners, Christ died for us. Հասկանալ այն, որ երբ մենք դեռ մեղավոր ենք, նա մեզ այդ ժամանակ սիրեց. That's a revelation. Դա պիտի հայտնություն լինի մեր կյանքում. And the revelation of his love towards us brings us into in love state. Եվ այդ հայտնությունը, նրա սիրո հայտնությունը մեզ բերում է այդ սիրահարված վիճակին։ And then when you are in that state of in love relationship, nothing is difficult to do. Եվ երբ որ դու գտնվում ես այդ սիրահարված վիճակում, ոչինչ դժվար չէ քեզ համար անել։ Remember when he said my yoke is easy and Իշմ my burden is light. Իշմ երբ որ Տերն ասեց իմ բեռը թեթև է եւ իմ լուծը քաղցր։ When can that happen? Դա երբ կարող է պատահել։ When you're in that love stage. Երբ որ դու այդ սիրո մեջ ես, այս սիրահարված վիճակում ես։ And Jesus said, love is fulfillment of all the law and prophecy. Եվ Հիսուսը ինքն էլ ասաց, որ սերը լրումն է բոլոր օրենքի եւ մարգարեության։ Remember that verse? Հիշում եք այդ խոսքը, չէ՞։ Love your God with all your mind, with all your heart, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, and your neighbor just as yourself. Եվ սիրիր քո դրացուն, ինչպես որ քեզ. And on all these hang the law and the prophets. Եվ սրա վրա է կախված ամբողջ օրենքը եւ մարգարեությունները. And how can you love your neighbor? Ինչպես կարող ես սիրել քո դրացուն?
And God gives us the answer. He loved us first. Աստված տալիս է պատասխանը։ Նա սիրեց մեզ հենց այդ գիտակցությամբ։ In 1 John 4:19, Առաջի Հովանես 4:19, The letter of John, first letter of John, Հովանեսի առաջին նամակի մեջ, Let's start with 18. Եկեք սկսենք 8-րդ խոսքից։ 18-րդ խոսքից։ There is no fear in love, but perfect love casts out fear, because fear has torment. He who fears has not been perfected in love. We love him because he first loved us. If anyone says, I love God, and hates his brother, he is a liar. For if he doesn't love his brother whom he has seen, how can he love God who he has not seen? 18-րդ խոսքից չկա սիրո մեջ վախ չկա, կատարյալ սերը հեռացնում է վախը, որովհետև վախի մեջ տանջան կա, եւ ով վախենում է, սիրո մեջ կատարյալ չէ։ Մենք սիրում ենք նրան, որովհետև նախ նա սիրեց մեզ։ Եթե մեկն ասի, Աստծուն սիրում եմ եւ իր եղբորն ատի, նա ստախոս է, որովհետև ով չի սիրում իր եղբորը, որին տեսել է, ինչպես կարող է սիրել Աստծուն, որին որ չի տեսել։ So to better understand this, որպեսզի ավելի լավ հասկանանք սա, Jesus gave an analogy of his relationship with church and husband and wife relationship. Աստված համատություն տվեց իր եւ եկեղեցու հարաբերությունը ամուսին եւ կնոջ հարաբերության միջեւ. And he commands husbands to love your wives. Նա պատվիրում է ամուսիններին սիրել իրենց կանանց։ And wives to submit to your husbands. Եվ կանանց հնազանդվել իրենց ամուսիններին։ And if we look at that relationship, եթե նայում ենք այս հարաբերությանը, we can understand a lot of things. Մենք կարող ենք շատ բան հասկանալ սրանից։ Christ loved his church first. Քրիստոսը առաջինը սիրեց իր եկեղեցուն։ We didn't love him. He loved you. Դա մենք չենք, որ առաջինը սիրեցինք նրան, նա սիրեց մեզ առաջինը։ He loved you first, and the obedience that he commands wives to give husbands is very similar to the church. We have to realize that we have to obey because he loved us. Նա սիրեց մեզ սկզբից, եւ այն հնազանդությունը, որը նա պահանջում է եկեղեցուց, բխում է այն սիրուց, որ նա տվեց մեզ առաջինը։ That's what the grace of the New Testament is about. Եվ հենց սրա մեջ է կայանում շնորհքի վարդապետությունը նոր կտակարանի մեջ։ And if you look at the relationships that you know, a lot of us are married or in relationship. Շատերս ամուսնացած են կամ գտնվում ենք հարաբերությունների մեջ։ We may have a wife who obeys us. Մենք կարող ենք ունենանք ին, որ հնազանդվում է մեզ։ But is she obeying us because we loved first, or because she needs to obey because it's a commandment? Բայց հետաքրքիր է հասկանալ, թե արդյոք ինը հնազանդվում է, որովհետև նա իրեն սիրված է զգում, որովհետև առաջին ամուսինը սիրել է նրան, թե ուղղակի նա հնազանդվում է, որովհետև այդպես հարկադրված է։ In both church and Christ and husband and wife, the standard that God has set is for that obedience to be out of love. Երկու դեպքում էլ Քրիստոս եւ եկեղեցի եւ ամուսին եւ կին, այդ երկու դեպքերում էլ Աստծո ստանդարտը, մոդելը կյանքի այն է, որ լինի հնազանդություն սիրուց բխած։ Amen. For those of you who've been in love, are married, you can attest to that. You couldn't wait to do things for your loved one. Որոնքդ որ եղել եք սիրահարված, երևի կհիշեք, որ դուք երբ չեք կարողանում համբերել, որ որևէ լավ բան անեք ձեր սիրելիի համար։ Yeah, I was working in very far place when I was dating Narina.
նանեին որ հանդիպում էի շատ հեռու տեղ էի աշխատում I was driving hour and a half each way ամեն օր ժամ ու կես վարում էի մեքենա I just graduated from university and համասարանից նոր էի ավարտել and I gave my life to Christ that time աստուն այդ ժամանակ կյանքս տվել էի and just found a job I didn't care where it was այդ ժամանակ ուղակի աշխատանք գտա չմտածելով որտեղ է գտնվում այն And when we were dating, I would drive hour and a half, come home, and we would go out in the evening because I couldn't wait to see her go out with her. Երբ մենք հանդիպում էինք, կապ չունի, որ ես վարում էի ժամ ու կես աշխատանքից դեպի տուն, կապ չունի, թե որքան հոգնած էի, ես անհամբեր սպասում էի, որ գայ տուն եւ հանդիպեին նրան. And the rich signer and music to Martin. Distract and Anu. Hallelujah. Nothing would done with murmuring. And God wants us to serve Him, whether it's in church, it doesn't matter if you have a ministry or not. We all have a ministry. If nothing else, if you don't serve in church, your family is your ministry. Ինչ որ անում եի տրտունջով չէի անում եւ սա հենց այն է ինչ Աստված ուզում է որ մենք անենք ծառայենք նրան անենք նրա պատվիրանները առանց տրտունջի And we were studying Philippians in youth group last couple of weeks Երիտասարդականում մենք վերջին մի քանի շաբաթները Ֆիլիպեցիներն ենք ուսումնասիրում And Paul writes in Philippians Եվ Պողոսը Ֆիլիպեցիների մեջ էլ գրում է Nothing should be done with murmuring Որ ոչինչ չպիտի արվի տրտունջով Why and And as we were studying with youth group, we came to that conclusion, the key to Paul's commandment is love. Amen. You didn't need any encouragement to go out on a date with your loved one. Եթե մեկին սիրում ես, քեզ մեկը պիտի կարիք չունես, չէ՞, որ քեզ քաջալերի, որ այդ մարդու հետ հանդիպես ու գնաս ժամադրության. Amen. Like your friends didn't have to remind you that you should go out with a date with your fiance. Պետք չէ, որ ընկերներդ քեզ հիշեցնեն, որ նշանածիդ հետ պիտի դուրս գաս. You couldn't wait to do it. Դու պարզապես չէր համբերում, որ դուրս գայր նշանածի թե հանդիպման. And it's a measurement. Դա հենց այն չափանիշն է. And when I preach, I don't mean that I've done everything in my life without murmuring. Եվ երբ որ ես այս մասին խոսում եմ, դա բացարձակ չի նշանակում, որ ես իմ կյանքում ոչինչ չեմ արել առանց տրտունջի. But whenever I murmur, that's a sign something is wrong. Բայց երբ որ իմ մոտ առաջանում է տրտունջ բողոք, դա նշան է, որ մի բան ճիշտ չէ իմ կյանքում. Amen. That's the time to analyze, have I gone astray? Am I in that love stage? Դա հենց այն ժամանակն է, երբ որ ես պետք է մտածեմ դրա մասին, արդյոք ես այդ սիրահարված շրջանից դուրս եմ եկել։ And It's very important also to understand that in Ephesians, Paul mentions something that is very easy to overlook. Let's go back to Ephesians 3. Եփեսացիների 3-րդ գլխում մի բան էլ կա, որ հեշտ է ուղղակի չնկատել։ Հիմա ուզում եմ հետ գնանք Let's go to 3:18. 3:18. Here Paul talks about comprehension, his love, his dimensions of love, but he says, with all saints. Այստեղ Պողոսը խոսում է նրա սիրո չափերի մասին, բայց հենց առաջին բառը ասում է, որպեսզի բոլոր սրբերի հետ. So this is not only a personal matter, but this is also something that comprehending his love has to do as community and as a church. We have to together be on the same page about this. Այս սերը հասկանալը դա անհատական բան չէ միայն, որովհետև այն պետք է ազդեցություն ունենա նաև մեր կողքիների վրա, նաև
եկեղեցու անդամների վրա։ Բոլորը միասին պետք է այս գաղափարի շուրջ հավաքվեն։ As I comprehend his love, it'll affect not only my relationship with God, but also my relationship with other people. Եվ ես իրականում հասկանում եմ Աստծո սերը, դա ոչ միայն իմ կյանքն է փոխում, այլ նաև փոխում է իմ եւ իմ դիմացինի հետ ունեցած հարաբերությունները։ Amen. First is my relationship with God. Առաջինը իմ հարաբերությունն է Աստծո հետ։ So I can comprehend that love. Որպեսզի ես հասկանամ, թե ինչ սիրով է նա ինձ սիրել։ And live that beloved life. Եվ ապրել այդ սիրված մարդու կյանքը։ Then love my neighbor. Եվ հետո այդ սերը տարածել իմ հարևանի վրա։ Amen. So if I don't love myself and I don't experience that love of God on myself, how can I love someone else with that love? Եթե ես իրականում չվերապրեմ Աստծո սերը այդ ձևով, ես ինչպես կարող եմ այդ նույն սերը տարածել իմ դրացու վրա։ And that's very important. Դա շատ կարևոր է։ Because he drew us with his love. Որովհետև նա մեզ քաշեց դեպի իրեն իր սիրով։ And the way we think God sees us. Եվ այնպես ինչպես որ մտածում ենք թե Աստված տեսնում է մեզ, that's how we're going to measure others. Մենք այդպես էլ չափելու ենք մեր դիմացինին. If you're in condemnation and if you made a mistake and you are condemned and you cannot come back to repentance, եթե դու այն վիճակում ես, որ սխալ ես գործել եւ դատապարտության մեջ ես եւ չես ուզում հետ գալ դեպի Աստված, you will judge all others around you. Դու դիմացին կողքիններիդ էլ այդպես կնայես, բոլորին կդատես։ And in all other ways, the way you see God, how God sees you, that's how you're going to measure others. Իրականում այնպես ինչպես որ դու տեսնում ես, թե Աստված ինչ ձևով է քեզ վերաբերվում, այդ նույն վերաբերմունքը դու տարածում ես քո կողքիններին։ And when they brought the adulterous woman before Jesus, Երբ որ նրանք շնացող կնոջը բերեցին Հիսուսի ոտքերի մոտ, we remember the story. He said, հիշում ենք բոլորս պատմությունը, չէ՞։ He said, cast the first stone, who has no sin. Հիսուս ասաց, ով որ մեղք չունի, թող ինքը առաջին քարը նետի դեպի այդ կինը։ And we know the story, they all left, nobody could throw the stone. Եվ գիտենք պատմությունից, բոլորը հետ գնացին եւ որևէ մեկը չկարողացավ քար վերցնել եւ նետել։ Does that mean Jesus approved of her lifestyle? Արդյոք դա նշանակում է, թե Հիսուսը իրականում հավանում է այդ կնոջ կյանքի ձևը? No, he said, go and sin no more. Ոչ, նա իրականում ասաց, գնա եւ էլ մեղք մի գործի։ He showed his love first to her. Նա ցույց տվեց իր սերը սկզբից այդ կնոջը։ Said, your sins are forgiven. Նա ցույց տվեց ներում մեղքերի։ He pointed her to the cross. Նա ուղեց նրա հայացքը դեպի նրա խաչը։ Of course we know he hasn't been crucified at that time. Նա խաչված չէր այդ ժամանակ, բայց սիրո մասին է խոսքը, դեպի նրա սերը։ And then he told her sin no more. Եվ հետո նա պատվիրեց նրան, «Էլ մեղք չգործես»։ God's love is the ultimate tool for repentance. Աստծո սերը միակ ու ամենաուժեղ գործիքն է մարդուն ապաշխարության բերելու համար։ Amen. A lot of us here have experienced that love. Remember when you first came to the Lord? Շատերս վերապրել ենք Աստծո այդ սերը մեր կյանքում։ Հիշու՞մ եք, երբ առաջին անգամ եկաք Աստծուն։ He touched us with his love. Հիշու՞մ եք, որ նա ձեզ հպվեց իր սիրով։ It touched even our feelings. Այդ ժամանակ նույնիսկ մեր զգացմունքները հպվեցին նրա սիրով։ And that love is what drew us to him. Եվ այդ սերը հենց այն էր, ինչ որ մեզ քաշեց դեպի իրեն։ And we oftentimes confuse that with feelings. Եվ հաճախ մենք շփոթում ենք այսօր էլ այդ սերը զգացմունքների հետ։ This is important to mention. Շատ կարևոր է նշել, because his love, although at times touches our feelings, որովհետև նույնիսկ երբեմն երբ նա հպվում է մեր զգացմունքներին, his love is more than a feeling. Նրա սերը իրականում ավելին է, քան զգացմունքների հպումը։ Amen. It's
because sometimes you may not feel him. Երբեմն դու կարող ես չզգաս նրան պարզապես. And when we confuse feelings with his love, Եվ երբ որ մենք զգացմունքները շփոթում ենք նրա իրական սիրո հետ, we get confused. Մենք շփոթության մեջ ենք ընկնում. We've experienced this in our youth ministry at times. Մենք մեր երիտասարդական ծառայության մեջ ենք այս փորձառությունը ունեցել. God has touched our youth in very powerful ways. Աստված մեր երիտասարդներին շատ զորավոր կերպով հպվել է. But came a point where they were confused between the feeling and the true love. Բայց եկավ մի պահ, երբ որ մենք սկսեցինք շփոթել տիրոջ սերը մեր զգացմունքների հետ. Because you will not always feel him. Որտեվ խոստացված չէ, որ դուք միշտ պիտի զգաք նրան. But he has promised that he's always with you. His love is everlasting, as we read in Jeremiah. Բայց նա իր խոսքում ասում է, որ նրա սերը հավիտենական է քեզ համար. Amen. And we must convey that love to others. Եվ մենք պետք է տարածենք այդ սերը ուրիշների վրա. And people who are in love, they're usually happy. Եվ մարդիկ, ովքեր սիրահարված են, նրանք սովորաբար շատ երջանիկ են. Amen. When you were dating your fiance and the early stages, you weren't like walking around sad and always grumpy. Եվ քո սիրելին առաջին շրջանում, երբ որ քո սիրելին հանդիպում էր, չէր քայլում, չէ՞, տխուր, բողոքական։ You had a smile on your face. Միշտ ինչ-որ ժպիտ կար քո դեմքին։ Yeah, you were like walking on a cloud. Ամպերով էր քայլում։ Right. The life was all roses and flowers. Եվ կյանքը շատ ավելի վարդագույն էր քեզ համար։ Amen. And when Paul commands us to have joy, Եվ երբ որ Պողոսը մեզ պատվիրում է ունենալ ուրախություն, we have reason to be joyful. Դա նրանից է, որ մենք պատճառ ունենք լինելու ուրախ։ Amen. The God of universe, the creator of heaven and earth loves me. Տիեզերքը ստեղծող Աստվածը, երկինք եւ երկիր ստեղծող Աստվածը սիրում է ինձ։ Amen. We have no reason to be unhappy. Եվ հենց այս հասկացողությունը պետք է թույլ չտա մեզ լինել տխուր։ In the past I would say, oh, happiness is an inner thing. It's you don't know I'm happy. It's in my heart. Անցյալում ես ասում էի, ուրախությունը դա ներքին բան է, կարևոր չի, որ ինչ-որ մեկը նկատի, որ ես ուրախ եմ, կարևոր դա իմ սրտում է։ Even if my eyebrows are fighting each other, I'm happy. Նույնիսկ եթե ունքերս իրար վրա են եկել, այդ կապ չունի, ես ուրախ եմ։ You don't know, brother, I'm happy. Դու չգիտես, ես ուրախ եմ։ I used to believe that up until lately. Ես դրան հավատում եմ մինչև վերջերս։ Then one day that verse from the Paul spoke to me differently. I մինչև այն օրը, երբ Պողոսի այդ խոսքը իմ հետ խոսեց, իմ սրտի հետ խոսեց, I cannot look grumpy and sad and say I'm happy. Ես չեմ կարող տրտընջող դեմքով ասեմ ես շատ ուրախ եմ. I'm not perfect in that. I'm working on it. Ես կատարյալ չեմ դրա մեջ, աշխատում եմ այդ ուղղությամբ. And we talked in youth group about this as well. Երիտասարդականում էլ սրա մասին շատ ենք խոսում. Not that we have to fake and have a fake smile. Ես սա բոլորովին այն մասին չէ, որ մենք պետք է այդ կեղծ ժպիտը ունենանք մեր դեմքին ամեն ժամանակ. The look of joy is the indication of what's in it, what's behind it. Այդ ուրախության արտահայտությունը մեր դեմքի վրա հենց ցույց է տալիս այն, ինչ որ կա մեր ներսում. And that's how you measure your state and the state you're in, your spiritual state. Եվ սա էլ մի չափանիշ է, որ դու հասկանաս ինչպիսի հոգևոր վիճակի մեջ ես գտնվում դու. Amen. So don't let's stop making excuses. Եկեք չարթարացնենք մեզ. And instead, let's see what we can do to experience and live in that in love stage. Փոխարենը եկեք տեսնենք ինչ կարող ենք անել, որ յետ վերադառնանք այդ սիրահարված շրջանին Աստծո հետ. Because his love compels us
որովհետև նրա սերը մեզ իզորու է դարձնում. To obey and do things according to his will. Որպեսզի հնազանդվենք եւ անենք մեր ամեն ինչ մեր կյանքում իր խոսքի համաձայն. Remember Zacchaeus? Zacchaeus-ին հիշում եք? Just simple act of Jesus coming to his house. Այդ փոքր գործողությունը, որ Հիսուս ասեց կգամ քո տուն, made him sell all, you know, all his possessions and whatever he did wrong, made him, compelled him to repent. Այդ փոքր գործողությունը նրան ստիպեց, որ նա վաճառի իր բոլոր ունեցվածքը եւ տա իր այն բոլոր զրկվածներին, որին ինքներ պատճառ հանդիսացել. That simple act of love. Այդ փոքր հասարակ սիրո գործողությունը. And God has done so much more for us than just come to our house. Եվ այսօր Աստված մեզ համար այնքան շատ ավելի լավ բաներ է արել, քան գալ մեր տուն պարզապես. Amen. How many times have you made promises that I'm going to change my life, I'm going to start praying, I'm going to start reading more, I'm going to start serving? We make promises and oftentimes we break. Քանի անգամներ ա եղել, որ մենք խոստացել ենք ինքներս մեզ, Աստծուն, որ ես փոխվելու եմ, ես սկսելու եմ Աստվածաշունչ կարդալ, աղոթ քանել, ավելի լավ քրիստոնյա լինել. Instead, we should say, how can I go back to my first love? Բայց փոխարենը մեզ պետք է հարցնել, ինչպես կարող եմ հետ գնալ իմ առաջին սիրո վիճակի մեջ. Because in that stage you will obey out of love, and that will be the easiest path to do his will. Որովհետև այդ սիրո մեջ գտնվելով է, այդ սերը հասկանալով է, որ մենք պետք է ունենանք ավելի հեշտ ճանապարհ Աստծո հետ. Because God is love. Որովհետև Տեր Աստված սեր է. We will never fully comprehend his love. Որը մենք երբեք էլ այդպես ամբողջությամբ չենք կարող հասկանալ. In the beginning we read comprehend means grasp the entire state of something. Ինչպես կարդացինք, մենք ինչպես ասցինք, comprehend նշանակում է ըմբռնել, հասկանալ ամբողջ էությամբ, այդ տվյալ բանի ամբողջ էությունը հասկանալ. It is above our ability to fully understand this. Եվ մեր կարողությունից վեր է, որ ամբողջությամբ հասկանանք Աստծո սերը. But as Paul writes, բայց ինչպես որ Պողոսը գրում է, His love is poured into our hearts through Holy Spirit. Պողոսը գրում է, որ նրա սերը լցվում է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով. Amen. And that Spirit resides in you. Եվ այդ Սուրբ Հոգին հենց ձեր մեջ բնակվում է. And we must pray that that Holy Spirit will help us to get a revelation of what it means to comprehend his love. Եվ մենք պետք է աղոթենք, որ Սուրբ Հոգին մեզ տա հայտնություն, որ ինչ է նշանակում Աստծո սերը. A love that surpasses all knowledge. Սեր, որ գերազանցում է ամեն գիտություն. This love is unlike any other love you've experienced. Սեր, որ նման չէ որևէ այլ սիրո, որ մենք զգացել ենք. And that love is, once you receive it, you can love back God and love your neighbor. Եվ այդ սերը ստացողները անպայման իզորու են փոխանցել այդ սերը իրենց դրացիներին. Amen. Let's stand up and եկեք կանգնենք եւ աղոթենք.